Հովհանես Աթոյանն է բեմ բարձրանում, Հովհանեսը Ազատան գյուղից է, տեսնենք դու ինչ ես պատրաստել, ինչ ես երգելու։ Ես երգելու եմ Հայրիկ Ղազարյանի «Լսիր եղբայր խոստիմ սրդիս» և «Հեղինե ջան, կարել է մի փոքր ողջունել»։ Ես ուզում եմ ողջունել բոլոր աղջիկների և կանանց միջազգային տոնի կապակցությամբ, սիրելի մայրեր, սիրելի տատիկներ, ցանկանալով ձեզ առողջություն, երջանկություն և կանանային ծաղիկներ։ Hayri